Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Աղքատությունը հաղթահարելու ֆոնդ ստեղծելու մասին է հարցս։ Ինչ մեխանիզմով է այս ֆոնդը գործելու, որպեսզի դրա շահառուները, այսպես ասած, չհայտնվեն նպաստառուի հոգեվիճակի մեջ և միաժամանակ կախվածության մեջ չլինեն դրանից։ Օրինակ, կիրառելու եք միջազգային փորձը, ենթադրենք հատուկ տրանսֆերներ բացառապես այն ընտանիքներին, որտեղ աշխատունակ մարդը կամ վերապատրաստվում է, կամ աշխատանք է փնտրում, որտեղ նախկինում եղել է դեպքեր, երբ որ նպաստառու ընտանիքները այլևս մոտիվացված չեն եղել աշխատելու, և թույլ տվեք մի փոքր հարց էլ, բազմաթիվ անգամ նշում եք, որ ձեր ուժը տնտեսությունը թռիչքաձև աճ է տալու, աճ է ապահովելու։ Ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը և որ ուղղությամբ՝ ներքին արտադրողներին մոտիվացնելով, թե նաև արտաքին հոսքերը։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Առաջինը մտահոգությունը, այն մտահոգությունը, որ մարդկանց 5 հոգանոց ընտանիքին, ծայրահեղ աղքատ ապրող, մենք ուզում ենք 150 հազար դրամ ծրագրով, աղքատության հաղթահարման ծրագրով աջակցենք և քննադատության փորձում են արժանացնել, ուզում ենք մի բան ասենք այդ մարդկանց։ Իրենք պատրաստ են 10 օր, 20 օր, մեկ ամիս ապրել այն մարդկանց կյանքի պայմաններում, ով ստանալու է այս աջակցությունը։ Եվ ով քննադատի այս ծրագիրը, առաջարկեք մեկ ամիս այդ մարդկանց կյանքով ապրել։ Կա աղքատության թակարդ, այդ մարդկանց պետք է հանենք այդ թակարդից, հնարավորություն տանք, միջոցներ տանք ոտքի կանգնելու։ Հետո, մի քանի տարի հետո, երեխաները հիմնականում բազմազավակ ընտանիքներ են, երեխաները կրթություն կստանան և իրենք կհանեն իրենց ընտանիքը աղքատությունից, բայց այսքան միլիոնատեր, այսքան ունևոր մարդ ունեցող մեր ազգը պետք է թույլ չտա ծայրահեղ աղքատ մարդ իր ազգի ներկայացուցիչ լինի։ Սա է մեր փիլիսոփայությունը, սա է Սամվել Կարապետյանի փիլիսոփայական մոտեցումը այս գործին։ Գաղափարը այն է, որ այսքան հնարավորություններով տեր հայրենակիցներ ունեցող ազգը պետք է թույլ չտա իր հայրենակիցներից տասնյակ հազարները 21-րդ դարին ոչ վայել աղքատության մեջ լինեն։ Տնտեսության թռիչքաձև աճը երեք հիմնական ուղղություններ կա. ներդրումների աջակցում և ներդրողների հետ երկարաժամկետ պայմանագրերի կնքում, ներքին շուկայի աջակցում և բիզնեսմենների, գործարարների շահերի պաշտպանություն, և երրորդը պետական ծրագրային մասնակցություններ։ Ծրագրերը, սա հիմնական մեր մասնագիտությունն է, տնտեսությունը մեր մասնագիտությունն է։ Մենք կարող ենք ասել, որ փորձառության առումով ամենամեծ փորձ ունենք տնտեսության մեջ, և դա վստահություն է տալիս մեր հայրենակիցներին, որ մենք ենք իրականացնելու վերջապես տնտեսական փոփոխությունների Հայաստանում ծրագիրը, որը անհրաժեշտ է, որը պետք է 10 տարի առաջ լիներ, 5 տարի առաջ լիներ և ոչ թե այսօր, բայց ստիպված ենք անել այսօր։ Կա փուլային գաղափար։ Առաջի 5 տարին դա 300 հազար աշխատատեղերի ստեղծումն է, աղքատության շեշտակի նվազումն է, ծայրահեղ աղքատության վերացումն է։ Ծայրահեղ աղքատությունը Սամվել Կարապետյանի ուժը վերացնելու է 6 ամսվա ընթացքում։ Այս քաղաքականությունով դուք կտեսնեք։